Բարև ձեզ, հարցազրույցի այսօրվա իմ հյուրն է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ։ Պարոն Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ հանդիպան ժամանակ հստակ ասաց, որ ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը իր 86600 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Ինչ է կարծում, հնարավոր է հասնել խաղաղության առանց այս պայմանի։ Տեսեք, նախ պետք է հասկանալ, թե Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացում ինչպեսի կարևոր բաղադրիչներ կան։ Դրանք առնվազն երեքն են։ Առաջինը բնականաբար Արցախի հիմնախնդիրը, մյուսը սահմանների, երկու երկրների սահմանների, ուրեմն սահմանազատումն ու սահմանագծումը, և երրորդը տարածաշրջանային կապողիների ապաշրջափակումը։ Այս երեք բաղադրիչներն են, որոնց միաժամանակյա կարգավորման դեպքում կամ փոխհամաձայնության ձեռքբերման դեպքում հնարավոր կլինի հասնել խաղաղության պայմանագրի ստորագրման, և որ ուրեմն իր տրամաբանությամբ ունենալու է վերջնարդյունք, ուրեմն երկու երկրների միջև հարաբերությունների վերջնական կարգավորման։ Իմ նախ և առաջ ի սկզբանը նշեմ, որ իմ խորին համոզմամբ կարճաժամկետ հեռանկարում այս գործընթացի լիարժեք արդյունք ապահովել հնարավոր չի լինելու, պայմանավորված Թուրքիայի և Ադրբեջանի փոխադարձ շահերով գործող աշխարհակարգի փոփոխման իրողությամբ, որն իր ուղի ազդեցություն է ունենում նաև մեր տարածաշրջանի վրա, և իհարկե Ադրբեջանի անզիջում դիրքորոշմամբ։ Այսինքն, ես կարծում եմ, որ երկում հարաբերությունների կարգավորման գործընթացը լիարժեքորեն և ամբողջովին կարգավորման գործընթացը դեռևս բավականաչափ դժվար կանխատեսելի է։ Այս պարագայում, եթե արդեն գամ ձեր հարցին, բնական է, որ եթե չլինի Արցախի հարցում ինչ-որ փոխադարձ ընդունելի փոխզիջում, երկում հարաբերությունը չեն կարող կարգավորել։ Իսկ որոնք են տվյալ դեպքում երկում փոխզիջումը, այս պարագայում դարձյալ հղում անելով Հայաստանի վարչապետի հայտարարություններին, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն է Հայաստանի կողմից, այդ թվում նաև Արցախը կամ Լղիմը կամ Արցախի ներկայիս տարածքը Ադրբեջանի կազմում, մյուս կողմից Հայաստանի համար ընդունելի ադրբեջանական փոխզիջումը, որը միջազգային ձևաչափում Ադրբեջան-Արցախ ուղիղ բանակցությունների հնարավորություն է։ Ես կարծում եմ, որ այս երկրորդ տարբերակն էլ Ադրբեջանի կողմից դժվար ընդունելի է, որքան որ մենք տեսնում ենք անգամ միջազգային հանրությունն է հակված ակնկալում Ադրբեջանի նման կողմից նման փոխզիջում, բայց ես առավելապես կարծում եմ, որ այս պահին Ադրբեջանը պատրաստ չի գնալու նման քայլի։ Ադրբեջանի համար այդ մեխանիզմի, միջազգային մեխանիզմի ամենաանկալելի տարբերակը ռուս խաղապահների միջնորդության բանակցություններն են, որոնք էլ իհարկե չեն տեղավորվում հայկական կողմի պատկերացած մեխանիզմի տրամաբանության մեջ։ Հետևաբար, եթե նշածը սամփոփեմ, ապա որոշակի փոխզիջում պետք է լինի, դրանցից մեկը հայկական կողմից վարչապետի հայտարարություններ, բայց ինչպես արդեն նշեցի, ընդհանուր այս հարցում առաջընթացը բավականաչափ բարդ է, հաշվի առնելով նաև Արցախում առկա տրամադրությունները և իհարկե զուգահեռաբար նաև Հայաստանի Հանրապետությունում առկա տրամադրությունները։ Իսկ երբ որ վարչապետ ասում է, որ իրենք էլ փոխադարձաբար մեր 29800 քառակուսի կիլոմետրն են ճանաչում, այսպիսով կարող ենք ասել, այդ ամենից հետո հնարավոր է Ադրբեջանը հետ քաշի իր զորքերը և այլ հարձակումներ չլինեն։ Սա մյուս կարևոր դրույթն է, որ դուք նշում եք, այսինքն այդ 86600 քառակուսի կիլոմետրը ինքը Հայաստանի կողմից ճանաչվում է ամբողջական այն պարագայում, երբ որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29800-ը։ Այսինքն, եթե Ադրբեջանը չի ճանաչում, բնականաբար Հայաստանն էլ չի ճանաչում։ Իսկ նաև, եթե պատասխանեմ ձեր հարցին, ես վստահ եմ, որ այս պահին Ադրբեջանը պատրաստ չի ճանաչելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը հենց
Իսկ հալով անկլավներին, վարչապետ ասաց, որ այդ 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ չեն մտնում Տիգրանաշենը և Տավուշի 6 գյուղերը։ Այսպիսով կարող ենք ենթադրել, որ այդ տարածքներում հնարավոր համարում եք, որ կբնակեցվեն արդեն ադրբեջանցիները այդ տարածքում։ Սա բավականաչափ կարևոր խնդիր է, որտեվ միանշանակ է, որ և Տիգրանաշենը, և Տավուշի մարզի գյուղերը իրենց նշանակությամբ Հայաստանի Հանրապետության համար իրենք անհամեմատելի են Արցվաշենի հետ, որտեվ ռազմավարական նշանակություն ունեն, քանի որ ապահովում են երկրի, այսինքն կենտրոնի կապը մայրաքաղաքի կապը մի կողմից հարավի Սյունիքի հետ, մյուս կողմից դեպի, այսինքն նաև Իրանի սահմանի հետ, մյուս կողմից դեպի հյուսիս Տավուշ և նաև Վրաստանի սահմանը, այսինքն սա բավականաչափ խնդրահարույց է, և բնականաբար Հայաստանի Հանրապետության բոլոր քայլերը պետք է ուղղված լինեն առկա իրավիճակը պահպանելու, այսինքն ուղիղ տարածքների փոխանակման, հա, Արցվաշենի դիմաց, ուրեմն Տիգրանաշենն ու Տավուշի մարզի գյուղերը, բայց հաշվի առնելով Ադրբեջանի քաղաքականությունը, որ որևէ կերպ չի ցանկանում որևէ դրական առաջքայլ իրականացնել իր Հայաստանի նկատմամբ, ես քիչ հավանական եմ համարում, որ Ադրբեջանը կգնա նման փոխզիջման, և մենք, եթե իհարկե այս գործընթացը ես շարունակություն ունենա, Ադրբեջանը կպահանջի վստահաբար, ուրեմն այդ այսպես կոչված անկլավների վերադարձը, որտեղ կրկնում եմ, դրանց դիրքերը ռազմավարական բնույթի են, և այդ դիրքերը զբաղեցնելով Ադրբեջանը նոր դիրքային առավելություններ կունենա Հայաստանի նկատմամբ, դրան գումարած Հայաստանի համար կառաջացնի ռազմավարական կապուղիների մասով խնդիրներ, որովհետև էականորեն կբարդանա, ինչպես արդեն նշեցի, երկու ուղություններով մայրաքաղաքի կապը։ Իսկ ինչպես եք պատկերացնում, երբ որ Ալիևն էր հայտարարում, որ իրենք պատրաստ են խաղաղության, այ Ալիևի նշած խաղաղությունը ինչ։ Ես չեմ հավատում Ալիևի անկեղծությանը, և Ալիևը բազմից է նշել, որ բազմից է հերքել իր իսկ այդ դրական տրամադրվածությունը, Ադրբեջանի հետ հարաբերությունների լիարժեք կարգարում և խաղաղությունը հնարավոր է այն դեպքում, երբ Հայաստանը առանց որևէ վերապահման կկատարի Ադրբեջանի և նաև Ադրբեջանի ու Թուրքիայի բոլոր պահանջները, այսինքն Ադրբեջանի նպատակն է Հայաստանին ամբողջական կապիտուլյացիայի ենթարկելը, դիցուք օրինակ նշեմ ուղությունները, հա, ես երեք ուղություն նշեցի, Արցախի հարցից ամբողջական հրաժարում և անգամ որևէ միջազգային ձևաչափում բանակցությունների բացառում, Սյունիքով Նախիջևան, Ադրբեջան միջանցքային տրամաբանությամբ կապուղու տրամադրում, այսինքն նույն այդ Զանգեզուրի միջանցքի ստեղծում, և անկլավները դարձյալ ադրբեջանական սցենարով,
Իսկ Ադրբեջանի զորքերն էլ այն դիրքերը, որտեղ հիմա կանգնած են. Այսինքն Ադրբեջանի նշանակը, նպատակը միանշանակ սա է այս պահին, եւ սա շատ օբյեկտիվ է, պայմանավորված է, ինչպես արդեն նշեցի, աշխարհակահական իրողություններով, տարածաշրջանային զարգացումներով, Հայաստանի Հանրապետության դեռևս թույլ վիճակով, որը հնարավորություն է տալիս Ադրբեջանին ստանալու առավելագույնը այլ եղանակներով, դիցուք անգամ ռազմական ճնշման միջոցով, քան ինքը կարող է ստանալ, ասենք, որը փաստաթուղթ ստորագրել է։ Իսկ միանշանակ է, որ Ադրբեջանն այս պահին պատրաստ չէ եւ տարբեր հարթակների վրա պատճառաբանություն, այսպես տարբեր հարթակների միջև մանևրելով Հայաստանի հետ սահմանին պարբերական սադրանքների միջոցով եւ մեղքը Հայաստանի վրա գցելով շարունակելու է իր ապակառուցողական դիրքորոշումը, մինչև իր համար շատ ավելի այսպես լիարժեք պայմաններով հանգուցալուցման հասնելը։ Իսկ երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի այդ անվտանգության հարցը պետք է քննարկվի Արցախ-Բաքու երկխոսության միջոցով, ինչպես եք պատկերացնում, հնարավոր է Արցախ-Բաքու երկխոսություն։ Եթե միջազգային մեխանիզմ լինի, այսինքն որը միջազգային կազմակերպության հովանու ներքո դա կարող լինել եւ ՄԱԿ-ը եւ ԵԱՀԿ-ն, եթե որը միջազգային կազմակերպության հովանու ներքո լինի բանակցային ձևաչափ, դա հնարավոր է, բայց հարցն այն է, որ Ադրբեջանը չի ցանկանում եւ ամենքերպ հրաժարվում է ուրեմն Արցախի հետ ընդհանրապես միջազգային տեսանալի ձևաչափում երկխոսությունից, պատճառաբանելով, որ դա Ադրբեջանի ներքին խնդիրն է եւ որպես ներքին խնդիր Ադրբեջանը ազատ է լուծելու իր ներքին օրենսդրության և միջազգային պարտավորությունների համատեքստում, բայց հաշվի առնելով Ադրբեջանի իրական քաղաքականությունը Արցախի նկատմամբ, որի վառ ապացույցը նախ 44-րդ պատերազմի ընթացքում տեղի ունեցածն էր Արցախում եւ ապա դրանից հետո շարունակ դրանից հաջորդ 2.5 տարիները արդեն մի քանի ամիս շարունակվող Լաչինի միջանցքի արգելափակումը, Արցախի շրջափակումը, վերջնագրային լեզվով Արցախայության հետ ուրեմն խոսակցությունը, այս ամենը խոսում է այն մասին, որ բնականաբար Ադրբեջանը այս պահին որևէ զիջման պատրաստ չէ գնալու։ Իրենք տեսնում են Արցախի ամբողջական կլանում առանց որևէ զրոյական կարգավիճակի, զրոյական իրավունքների ապահովման Արցախի ամբողջական կլանում եւ իրենց, ինչպես իրենք են ասում, ինտեգրում կամ վերաինտեգրում ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Այնուամենայնիվ, որտեղից կարող ենք սպասել խաղաղության եւ գերտերության աշխարհակաղակական շահերը որտեղ կարող են օգնել եւ որտեղ խանգարել։ Այս պահին աշխարհակաղակական ներկա իրողությունները զուգահեռաբար եւ օգնում են եւ խանգարում են նրանով, որ այս անընդհատ փոփոխությունները, մրցակցություն աշխարհակաղակական մեր տարածաշրջանում տարբեր դերակատարների միջև դիրքային փոփոխությունները, դրանք խոչընդոտում են այստեղ նաեւ աշխարհակաղակական հիմնական խաղացողների, դա կարող է լինել, ասենք, չգիտեմ, Արևմտյան երկրները, Միացյալ Նահանգները, Եվրամիությունը եւ Ռուսաստանը, Թուրքիան եւ Ռուսաստանը, հա, դրանց վերջնական դիրքավորման process-ին, այսինքն, քան որ իրավիճակը հեղուկ է, անընդհատ դիրքային փոփոխություններ են տեղ ունենում եւ այս բaragայում ի վնաս Ռուսաստանի, որը առնվազն Արցախի մասով բարդացնում է իրավիճակը։ Մյուս կողմից նույն այս աշխարհակաղական մրցակցությունը եւ տարբեր հարթակների արկայությունը, արևմտյան եւ ռուսական հարթակների արկայությունը, ինքը հնարավորություն է նաեւ Հայաստանի համար մանևրելու, այսինքն չգնալու այնպիսի լուծումների, որոնք կարող են այս պահին բավականաչափ վտանգավոր եւ հակապետական բաղադրիչներ պարունակել Հայաստանի Հանրապետության համար։ Այս պարագայում, եթե մենք դիտարկում ենք, բնականաբար
ինձ համար, հա, այս գործընթացը որ կա, կարգարման գործընթացը, այս բավականաչափ ակտիվ բանակցությունները, դրանք ընդամենը գործընթաց են, որոնք պետք է լինեն, այսինքն այդ բանակցությունները պետք է լինեն, բայց այս պայմաններում դժվար է կանխատեսել որոշակի վերջնարություն կամ որ իհարկե կանխատեսում են խաղաղություն, դրանք գործընթաց են, որոնք պետք է, որը պետք է լինեն, որը պետք է լինի, եւ դա անհրաժեշտ է եւ այդ միջնորդների համար, երկկողմ մրցակցության համար, այսինքն Արևմուտքի եւ Ռուսաստանի համար, այդ յուրաքանչյուրը փոխում է բանակցությունները բերել իր հարթակ, եւ իհարկե դա, ինչպես արդեն նշեցի, հնարավորություն է հիմնական խաղացողների համար. Ուրեմն առնվազն գոնե Հայաստանի տեսանկյունից այս միջազգային ուշադրությունից օգտվելով հնարավորնս կանխել ադրբեջանական կողմի առավել լայն ագրեսիայի հնարավորությունը եւ որոշակի առումով նաեւ ժամանակ ձգել մինչեւ կհասկանանք թե ինչ հանգուցալուծում կստանա իրավիճակն ամբողջ աշխարհում։ Տեսեք, վաղը կայանալու է Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ եռակողմ հանդիպում Պուտին, Ալիև եւ Փաշինյան, որը մի փոքր առաջ ընկավ հունիսի 1-ին կայանալու Քիշնևի հանդիպումից։ Այ Պուտինի այսպես տրապողականությունը ինչով է պայմանավորված։ Ռուսաստանում երկու հանդիպումների նախարարների, ապա նաեւ երկրների ղեկավարների տեղի են ունենում այն պատճառը, որովհետև դրանից առաջ արտգոսնախարարների հանդիպումը տեղ ունեցել Վաշինգտոնում, Միացյալ Նահանգներում, ապա պետությունների ղեկավարների հանդիպում Բրյուսելում եւ նաեւ պլանավորում էր հանդիպում Քիշնևում, չէ՞։ Այսինքն մենք տեսնում ենք, որ երեք հանդիպում է տեղ ունենում միաժամանակ արևմտյան հարթակներում եւ քանի որ Ռուսաստանը ձգտում է այստեղ եւ այս կարգարման գործընթացում իր ողջորոշ ազդեցությունն ապահովել, բնական է, որ պետք է իր հարթակը եւս ակտիվացնել, չնայած որ այս պահին ժամանակահատվածը հեչ պատեհ չէ Ռուսաստանի համար, որովհետեւ ուկրաինական ճակատում բավականաչափ կարևոր զարգացումներ են տեղ ունենում։ Բայց հենց սա է ուրեմն ամբողջ խնդիրը, Ռուսաստանը դարձյալ մտնում է խաղի մեջ, ցույց տալու համար, որ տարածաշրջանը իր համար շատ կարևոր է, եւ դրանով իհարկե ուղերձեղում իր մրցակիցներին, հակառակորդերին, որ չփորձեք այս տարածաշրջանը եւ այս տեղած խնդիրների կարգավորումը ուրեմն ձեզանով անել, սա իմ ուրեմն շահերի գոտին է եւ ինչ ոչ նաեւ իմ մենաշնորհն է, սա է պատճառը, որ օրինակ բոլոր անդրադարձներում ռուսական կողմի տարբեր մակարդակի պաշտոնյաների միշտ նշում է, որ տարածաշրջանում հարցերը պետք է լուծվեն Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների եռակողմ հայտարարությունների հիման վրա, այսինքն հենց այդ եռակողմ ձևաչափում, որը սկզբնավորվեց 44-օրյա պատերազմի ավարտով։ Հետևաբար, եթե ամփոփեմ, հա, ասածս, ապա ես շատ բնականաբար չնչին առաջընթաց եմ կանխատեսում Մոսկվայի բանակցությունների ընթացքում, այսինքն մեծ հաշվով որևէ սկզբունքային համաձայնություն հազիվ թե կայանա, պարզապես սա հերթական առիթ կլինի Քիշնևից առաջ հերթական բանակցությունների խոսակցության առկա խնդիրների հերթական անգամ վերհանման, բայց ոչ էական լուծումներ ապահովելով։ Այ որքան կարող են շարունակվել այդ բանակցությունները վերջնարդյունքում։ Այնքան, որքան պետք լինի բոլորին, այսինքն միջազգային դերակատարներին անհրաժեշտ է այս մրցակցության պարագայում, երբ որ յուրաքանչյուրը փորձում է առավելություն ստանալ իր միջնորդական ձևաչափն առաջ մղելով, այսինքն եթե ինչ-որ իրավիճակ կստեղծվի, երբ որ ասենք Ռուսաստանի դիրքերն այնքան կթուլանա, որ ինքը ի վերջո դուրս կգա այս տարածաշրջանից, հա, հիպոթետիկ օրինակ եմ բերում, գուցե նաև արևմուտք այլևս մեծ շահագրգռվածություն չցուցադրի, ցուցաբերի Ադրբեջան-Հայաստան հիմնախնդրի կարգավորման հարցում, հա, կամ Ռուսաստանը կարողանա ուրեմն հաջողության հասնել Ուկրաինայում, նաև ապնդել իր դիրքերը այս տարածաշրջանում եւ ինքը թելադրող դառնալ, երկու երկրներին էլ բերելով իր ձևաչափ եւ պարտադրելով լուծումներ, այսինքն այնքան, որքան պետք կլինի հիմնական միջնորդներին, եւ զուգահեռաբար այնքան, որքան պետք կլինի բուն բանակցողներին, որտեղ եթե
ենթադրենք ուրեմն Ադրբեջանն է տեսնել, որ այս պայմաններին բանակցություններ պետք չեն, այլ հնարավորություն կա ռազմական եղանակով խնդրի լուծման, բնականաբար ինքը իր մասնակցությունը բանակցություններին նվազեցնելու է եւ աշխատել է այլ ուղղությամբ։ Նույնը նաեւ Հայաստանը, երբ որ հասկանա, որ այդ բանակցությունները որևէ արդյունք չեն բերում, հակառակը այդ բոլոր բանակցային ֆորմատներում միակողմանի ճնշումներ են գործադրում հայկական կողմում դիրքորոշման վրա։ Այսինքն այս պրոցեսը ինքը լինելու է այնքան, որքան բոլոր շահագրգիռ կողմերին հետաքրքիր է, այստեղ պարզապես բանակցողները համաձայնում են այս ուրեմն միջնորդ դերակատարների խաղի կանոններին այնքան, որ չեն ցանկանում ոչ կառուցողական խաղացող դուրս գալ եւ այսպես չվնասել կամ չնեղացնել միջնորդ դերակատարներից որևէ մեկին։ Եվ ամփոփելով բանակցային գործընթացներից, Վաշինգտոնից Բլինքենը հայտարարում նշանակալի առաջընթաց են գրացել, նաև Բրյուսելից են հայտարարում, դրական արձագանքներ են լսում, բայց Ադրբեջանը նորից խախտում է, հրադադարի խախտումներ են լինում, այ Ադրբեջանի որը կլինի Ադրբեջանի զսպող միջոցը, որ հետագա էսկալացիաներից կարողանան խուսափել։ Ադրբեջանի նկատմամբ ավելի էական զսպիչ գործողությունները ոչ միայն այսպես երկում հավասարության նշան դնելով հայտարարությունները երկու կողմերին հավասարապես կոչանելով դադարացնել էսկալացիան, այլ հստակ հասցեական հայտարարությունները Ադրբեջանի, որ բավական է խախտել հրադադարի ռեժիմը եւ սրել ռազմական իրավիճակը։ Եվ բացի իհարկե այս հայտարարությունները շատ ավելի էական քայլ կարող է լինել Ադրբեջանի դեմ նաև պատժամիջոցների քաղաքականության իրագործումը, բայց որքանով որ նկատելի է այս նման աշխարհակահական իրողությունների պայմաններում, երբ որ Ադրբեջանը բավականաչափ կարևոր խաղացող է բոլոր աշխարհակահական կենտրոնների համար, այնքան էլ կանխատեսելի չէ, որ պոտենցիալ միջնորդները կգնան նման վարկագծի եւ հետեւաբար Ադրբեջանի նման վարկագծը կշարունակվի։ Իսկ ինչ վերաբերում է Բլինքենի եւ նաեւ Շարլ Միշելի հայտարարությունները, դրանք ընդամենը դիվանագիտական հերթապահ հայտարարություններ են, որոնք պետք է լինեն ցույց տալու համար կամ գնահատելու համար այն աշխատանքը, որ իրենք արել են, որովհետեւ եթե հանդիպում է կազմակերպում մի քանի օր, հա, ակտիվ բանակցություն եւ դրանք որևէ արդյունք չեն արձանագրում, դա առաջին հերթին հենց այդ հանդիպումները նախաձեռնող։ Իսկ Բլինքենին նշած առաջընթացը հենց այդ դրանք դիվանագիտական հայտարարությունները, որոնք միտված են իրենց հարթակի աշխատանքի, այսպես գնահատմանը եւ ոչ ավելի։ Ես որևէ հստակ առաջընթաց չեմ նկատում, որտեվ սա ավելի պետք է լայն մասշտաբով գնահատել գործընթացը տարածաշրջանը եւ աշխարհակական իրողություններով։ Իսկ այդ իրողությունների այդ զարգացումները որևէ հնարավորություն չեն տալիս դրական կանխատեսման, որտեվ քանի դեռ կա տարածաշրջանում խախտված էականորեն խախտված ուժային բալանս եւ կա ռազմական ճանապարհով խնդիրների լուծման հեռանկար եւ նա կա նաեւ այդ ճանապարհով խնդիրները լուծելու եւ նման քայլը մարսելու հնարավորություն, մեծ համակարգությամբ Ադրբեջան ունենալով հատկապես Թուրքիայի լայն աջակցությունը, այդ եղանակը չի բացառելու իր գործիքա կազմից։ Իսկ ներկայիս իշխանության անելիքը միայն բանակցելն է, թե այլ քայլեր կան, որ կարող ենք մենք անել։ Բանակցությունների զուգահեռ երկրի ինքնապաշտպանական ներուժի բարձրացումը սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն բանակցությունները պետք է լինեն ժամանակ շահելու միջոց, զուգահեռաբար երկրի պաշտպանական ներուժը ամրապնդելու համար, որովհետև հենց այդ պաշտպանական բարձրացումն է, որ էականորեն կարող է զսպել Ադրբեջանի կողմից ուժի սպառնալիքի եւ ուժի կիրառման հնարավորությունը եւ բերել Ադրբեջանին կառուցողական բանակցությունների ուրեմն սեղանի շուրջ, այսինքն Ադրբեջանը որ դեպքում է պատրաստ փոխելու իր դիրքորոշումը, գնալու փոզիցիաները, երբ որ հասկանա, որ ռազմական ճանապարհով այլևս չի կարող հարցեր լուծել եւ նոր պատերազմը կարող է իր համար շատ ավելի վատ
հետևանքներ ունենալ ընդհուպ միջև այնտեղ իշխող բռնապետական վարչակարգի ավարտը։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։